իջնելով դիրքերից հանդիպել ենք 6-ից 7 յաշմաջոկատի թուրք զինվորականների, որոնք առաջարկել են հանձնվել։ Մենք էլ հանձնվել ենք։ Գերուխոստովանությունը։ Երևան ինֆոկետրոն գրում է. Հրապարակվել են 2020 թվականի դեկտեմբերին Խծաբերդի հատվածից գերեվարված 62 շիրակցի հայ զինծառայողներից մի քանիսի ցուցմունքները։ Տուժող ՍՍ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ 62 հոգով շարունակել ենք քայլել դեպի, մոտ 15-20 րոպե այդտեղ նստելուց հետո որոշեցինք մոտենալ մեզանից առաջ գտնվող տղաներին, որ հասկանանք, թե ինչ է կատարվում։ Նրանք ասացին, որ թշնամու կողմից մաքուր ռուսերենով խոսող մեկը կա։ Նրանց ասել է, որ չանհանգստանան, որ ամեն ինչ նորմալ է, ուստի որոշեցինք հանձնվել։ Ես էլ մոտեցա, տեսա, որ ճանապարհին մերոնց թողած զենքերից մի քանի մետր առաջ կանգնած էին 4-5 հոգի, որոնցից առջևի կանգնածը ռուսերենով վարժ լեզվով ասում էր, որ չվախենանք, կարգն է այդպես, որ զենքերը դնենք, առաջանանք իրենց մոտ։ Քայլելով առաջ տեսանք, որ 3 կրակների մոտ 3-4 ադրբեջանցի ներկա են զինված։ Սկզբնական րոպեներին այդտեղ եղել են մոտ 7-ից 8 հոգի ադրբեջանցիներ։ Տուժող ՌԿ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ ամբողջ կազմով 62 հոգով լքեցինք այդ դիրքերը։ Մենք բոլորս մեզ մոտ եղած զենք զինամթերքները հերթով հանձնեցինք, որից հետո ադրբեջանցիները կապեցին մեր ձեռքերը և ասացին, որ պետք է իրենց հետ գնանք, ուր որ տանում են, որպեսզի մեզ տանեն հանձնեն քիչ հեռվում գտնվող ռուսներին, իսկ ով փորձի իրենց հակառակը, տեղում կսպանեն։ Այդ վայրում կային շուրջ 7 հոգի ադրբեջանցի զինվորական և 1 հրամանատար։ Տուժող ՄԱ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ 13-12-րդ ամսի 2020 թվականի ժամը 16-ի սահմաններում մեր անձնակազմը 62 հոգով քալելով շարժվեց, և այնտեղ կանգնած էին ադրբեջանցի զինծառայողներ։ Ադրբեջանցի զինծառայողները 3-ից 4 հոգի են։ Մեզ ասացին, որ պետք է զենքերը հանձնենք։ Կրակներից մոտ 60-ից 70 մետր հեռվում մթության մեջ երևում էին վրանները, որոնք երկուսն էին։ Սկզբնական րոպեներին այդտեղ եղել են 7-ից 8 հոգի ադրբեջանցիներ։ Տուժող ժամը ցուցմունք է տվել այն մասին, որ մենք դիրքը բարձրացանք ընդհանուր 62 հոգով։ Քայլելով առաջ տեսանք, որ 3 կրակների մոտ 3-ից 4 ադրբեջանցիներ կային, զինված էին։ Տուժող ՍՄ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ ժամը 20:00-ի սահմաններում մենք հասանք նշված դիրքեր և ի զարմանս մեզ նշված դիրքերում տեսանք ադրբեջանական յաշմա հատուկ ջոկատայիններին։ Նրանք սկզբից կլինեին մոտ 6-ից 7 հոգի, և մենք զենքերը հանձնել ենք նրանց։ Տուժող ԵԿ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով Լիսագոր գյուղ, մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայինները։ Այսպես կոչվող յաշմա ջոկատի և թուրք զինվորականներ մոտ 10-ից 12 հոգի, որոնց գերի ենք հանձնվել։ Տուժող ՎՀ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով նշված դիրքը տեսել ենք, որ ոչ ոք չկա։ Իմանալով, որ մյուս դասակը գտնվում է մեր թիկունքի ձախ հատվածում, շարժվել ենք այդ ուղությամբ։ Մեր տղաներից մի քանիսը մեզանից առաջ էին ընկել մոտ մի քանի 100 մետր, ու երբ հասել են տղաների դիրքեր մտածելով, որ մեր տղաներն են, մտել են դիրքեր և հասկացել են, որ ադրբեջանցիներն են։ Իրենց պահանջով հանձնել ենք զենքերը։ Սկզնական պահին նկատել եմ 10 հոգի ադրբեջանցու։ Դուժող ԱՄ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով մի ինչ-որ անծանոթ տարածք, մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայինները, այսպես կոչվող յաշմա ջոկատայինները, մոտ 6-ից 8 հոգի, ովքեր մեզ ներկայացան որպես ջոկատի զինծառայողներ։ Հիշյալ անձինք մեզ նկատելով, իրենց զենքերը պահել են մեր ուղությամբ և առաջարկել են հանձնել մեզ մոտ եղած զենքերը, զինամթերքը և զրահաբաճկոնները։ Տուժող ԵԱ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ հասնելով մի ինչ-որ անծանոթ տարածք, մեր դիմաց դուրս են եկել ադրբեջանական հատուկ ջոկատայինները, այսպես կոչվող յաշմա ջոկատայինները, մոտ 6-ից 8 հոգի, ովքեր մեզ ներկայացան որպես ջոկատի զինծառայողներ։ Հիշյալ անձինք մեզ նկատելով, իրենց զենքերը պահել են մեր ուղությամբ և առաջարկել են հանձնել մեզ մոտ եղած զենքերը, զինամթերքը և զրահաբաճկոնները։ Տուժող ՎՄ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ իջնելով դիրքերից հանդիպել են 6-ից 7 հոգու, յաշմա ջոկատի թուրք զինվորականների, որոնք առաջարկել են հանձնվել և իրենք հանձնվել են։ Տուժող ԹԳ-ն ցուցմունք է տվել այն մասին, որ իջնելով դիրքերից հանդիպել են 6-ից 7 հոգու յաշմա ջոկատի թուրք զինվորականների, որոնք առաջարկել են հանձնվել և իրենք հանձնվել են։